168 թեմի հարգելի հետևողներ, այս պահին մենք Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի աջապնյակ մեկնստավայրում ենք։ Այստեղ րոպեներ անց կմեկնարկի Արմինե Ադիբեկյանի գործով դատական նիստը։ Այս պահին կզրուցենք պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանի հետ։ Պարոն Մամիջանյան, այսօր հաջակցություն Արմինե Ադիբեկյանի այստեղ եք, նախ գործի մասին հաշվի առնելով, որ վերջին շրջանում բազմիցս ականատես ենք լինում նմանատիպ դրվագների, նմանատիպ գործերի։ Հերթական ծիծաղելի գործը, հասկանում եք, մի կողմ դնենք ամբողջ գործը, ֆարսը եւ այլն, բոլորս գիտենք, որ Տիկին Ադիբեկյան եւ մի շարք իր համախոհներ մեծ ծավալով աջակցություն են տրամադրում Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, ու սրանց վախերի պատճառով մի քանի ժամ շարունակ խաթարվում այդ աշխատանքը, ու ես գիտեմ, որ ինքը Տիկին Ադիբեկյանն էլ է դրանից ամենաշատը ճղայնանում։ Այսինքն հերիք չի, իրանք չեն անում ինչ պիտի արվի, նաև անողներին են խանգարում, իսկ բուն գործի հետ կապված դետացի ծաղալու է, իրենք իրենց արշինով են չափում ընդդիմադիրներին, հայրենասերներին, կարծում են, որ նման ծիծաղելի ինչ-որ գործողություններով կարող են որևէ մեկին վախացնել, դա երբեք չի լինելու։ Եվ շատ ակնհայտ է մի փաստ, վերջին ռեպրեսիաների ուժեղացումը հայրենասերների թվացյալ թուլացման հետևանք է։ Իշխանություններին թվում է, որ իրենք ավելի ուժեղ են, իսկ հայրենասերները այս պահին ավելի թույլ են, իրենք չարաչար սխալվում են, ու այդ հատուցում, այդ դիտակցումը իշխանության համար շատ ծանր ու թանկ է լինելու։ Պարոն Մամիջանյան, Գրիգորի Խաչատուրով, Արմեն Աշոտյան, Մամիկոն Ասլանյան, Տաթև Վիրաբյան, Նարեկ Մալյան եւ արցախցի երիտասարդներ, որոնք սեպտեմբերի 19-ին հանուն Արցախի տարբեր կոչերով կառավարության մոտ էին, այս շղթան երբ է փակվելու։ Նախ այդ շղթան իր մեջ ներառում է շուրջ 50 քաղբանտարկել, այդպիսի թիվ երբեք չի եղել, շուրջ 50 քաղբանտարկել, ընդ որում միջազգային կառույցները, ԵԺԿ-ն եւ մի շարք այլ միջազգային կառույցներ, իսկ ԵԺԿ-ն Եվրոպայի ամենամեծ կուսակցությունն է, հստակ որ ֆիքսում են, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, իսկ սա միայն մեր խոսույքը չի, սա աշխարհի խոսույք։ Իսկ այդ իրավիճակը ավարտվելու է այն ժամանակ, երբ որ ավարտվի ՄԱՀ-ի կառավարությունը, կորստի կառավարությունը, այն կառավարությունը, այսպես կոչված, որի ընթացքում մենք բացառապես վատ նորություններ, բացառապես սկացող նորություններ եւ իրադարձություններ ենք ականատեսնում այն ժամանակ, երբ հերացվի Փաշինյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ 168 թեմի հարգելի հետևողներ, նշեմ 3 Արմինե Ադիբեկյան